Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռը մարտի 1-ի գործով պետք է ի վերջո ի կատարացվի։ Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործով պետք է երկար տարիներով բանտ նստի, երկար տարիներով պետք է բանտ նստի։ Սամվել Կարապետյանը որպես փողեր լվացող, որպես մանկապարտեզից հոսանքի փողեր գողացող պետք է երկար տարիներ բանտ նստի Հայաստանի Հանրապետությունում։ Ես ասում եմ, նրանք հիմա այդ շուտ էի ասում, ասում էի՝ դուք Հայաստանից փախչելու մասին երազելու եք, բայց չեք ունենալու այդ հնարավորությունը։ Հիմա իրանք այսօրվանից էլ չեն էլ երազելու, որովհետև հասկացել են, որ finita la commedia, սա իտալերենից թարգմանաբար նշանակում է կատակերգությունը ավարտված է, տիկնայք եւ պարոնայք։